Անխելու մենք պատրաստվում ենք նրանց դաբալելու։ Ժողովրդի կամքի բարդացմամբ։ Մենք Բավարար չէ։ Եվս մեկ։ Ուզում ենք ինչ միջազգային ուժերին դիմենք։ Ռուսաստանի ընդունումներ ինչպես կանադական մեկ երկրի վրա եւ նախորդանալի վրա։ Ես կարծում եմ Ռուսաստանում ինչ տեղի ունեցավ երկու օր առաջ դա մի հիմնավորում է եւս որ հայ քաղաքական ուժերը հասկանան որ ընդդրությունների միջոցով որևէ արդյունքի հասնել հնարավոր չէ։